Այ պապի ջան, ինչ ոստիկանություն, ինչ մարդ արևանգել, նշանածը սա, ուղակի կրվել ենք, տենց բաները խոսում, դու էլ հավատում ես, հա? Մի հատ ինձ նայ էլի, հոխուժան չեմ, տենց աղջիկ արևանգողի նման եմ։ Վերքը տեսա, հեջ, նման չես խուլիգանի, բայց վրետ ուղակի պատահական դանակի հարվածներ կան։ Այդ ուրիշ հարցը, արի սրան չխառնենք, հա? Կարող է ուրիշ պատմությունը, բայց դա ինձ հուշում է, որ դու հեչել խելոք չես ու որ դու լրիվ հնարավորախ խուլիգան ու խուժան ես։ Էլ մի չափազանցրու, ամեն հարցի լուծումն էլ կա, համել ինչ ես ես սենքը թանել պահել վրես։ Ես էլ կորած տղա չեմ, նորմալ ընտանիքի մարդ եմ։ Ասեցի, նշանածը սա, ուղակի կրվել ենք իրան սենց հապահում, թարսի պես ես վերջերս էլ շուշուտ ենք կրվում։ Հաստորեն չես գողացել, ա? Չէ, չէ, չեմ գողացել։ Դե լավ ա, թե չէ սիրտս արդեն վախ էր մտել, մտածում էի հանցագործ եմ բերել տունս պահում։ Արի սենց պայմանավորվենք, դու ինձ երկու օր հարց չես տալիս, իմ վերքը բուժում ես, ընկերուհուս ոտքի ես կանգնացնում, մենք ամեն մեկս թողում ենք գնում ենք մեր գործին, թե չէ ասում ես ոստիկանություն եմ հանձնելու, կամ դու այդ մարդն ես, որ ինձ ոստիկանություն հանձնես։ Դու ճիշտ ես է, դու ասա ինչ ես խառնում է, կկրվեն, կբարոշեն քեզ ինչ, դու մարդ ես ունդունել, հյուրասիրի, ճամփուդիր, սիրուն, թող գնան իրա ճանապարով, թե չէ ինչ, այդ աղջիկն էլ ա դեմքա, թե չէ այդ քոնման բոյով, բուսաթով, սիրուն տղա որտեղից դիկատնի է։ Էլ ասում ես պապի ջան, ամեն օր հետս կրվում ա, շատ խանդոտ ա, ասպա ինչի չզանգեցիր, ինչի ես զանգերիս ուշ պատասխանում, ով զանգեց, ում բարևեցիր, տենց կանացի թեմաներով հետս միշտ կրվում ա։ Չէ, սխալ ա տղա ջան, եթե մեկդ մյուսին սիրել եք, ուրեմն պետք է աչք փակեք, ականջ փակեք, որ շատ բան չտեսնեք, շատ բան չլսեք, հասկացար։ Չէ, հիմա ժամանակները փոխվել են, էլ չտեսնել, չլսել չկա։ Լավ չէ էլի, հենց դրա համար էլ ծիրան միս եք ուտում էլի։ Պահո, ամբող ձմեր մեղր ծախեն, ես կան փող չեմ ունենա։ Բաղթիր ավոտով եք ավել, որ մտավ։ Նատ սենյակի ջերմաստիճանը տեսել ես։ Հա ինչ, հիմա քեզ մրսել է հակացուցվածը։ Հա բայց սենց տակ-տակ փաթաթվելն էլ ցուցված չի է։ Լավ էլի Լևոն, դու ինչ գիտես։ Ես գիտեմ ինչ եմ անում, ոյ։ Կարելի է։ Հա ոնց չի կարելի։ Ես ինչ օրի ես այդ տղա ջան։ Էդ ոնց եղավ։ Ես իմ եղավ էլի։ Հեքին դու էիր։ Չէ, ռոբը։ Բարձ, ուրեմն արագ եք կշել։ Այդ մեր լակոտը էլ են իմ փախցրել է, ռոբը իրա տեղը չի գտնում։ Այս բոլոր դեպքերում արագ կշել չի կարելի, հատկապես որ մենակ չես։ Մի անհանգստացի, արդեն լավ եմ, վիրահատությունն էլ շատ լավ անցել։ Ճիշտ է, գլուխս ա մի քիչ ցնցվել, բայց ես գլուխը խիտենց ցնցումների ա դիմացել։ Փառքս, հումորը տեղն է, առաջվանը լիներ կասեի ինձ ես քաշել։ Ոչինչ էլի կարաս ասես։ Ճիշտ ես, արյունն ու գենը հզոր բաներ են, բայց դե հոգու կապնելը կարևոր չէ։ Ինչի կարիք ունես, ինչ անեմ քեզ համար։ Ոչ մի բան պետք չի, ամեն ինչ արած ա, մնումա բնությունն էլ իրա գործ անի, շուտ լավանամ, տուն գնամ, կշվեցի ես վիճակում։ Լավ կազդուրվիր, նոր կմտածենք տուն գնալու մասին, գլխի հետ խաղչեն արի տղա ջան, շնորհակալ եմ, որ հոգես տանեմ։
Հոգտանելը որն է լրիվ չափը անցնում է։ Կարող է միած սիրուն բուժ քրոջ հետ փոխարինենք։ Դե, աղջկա հոգու հետ չխաղաս։ Խնդրում եմ առանց հայտարարություն տալու փնտրակի մանակուրը գնացել։ Ես կարծում եմ հիմնականում պետք է ամառանոցի տարածքում փնտրել։ Հեռու գնացած չի լինի։ Կարելի է։ Չէ, իր մեքենայով չի։ Մեր վարորդի սետրակի մեքենայով։ Համարներն ուղարկել եմ նամակով։ Շատ բարի։ Շնորհակալ եմ։ Հեն մամ հույս կա։ Չի գիտեմ հրաչուկ։ Էմիլը սխալը ետևից ակրկնում։ Ոնց որ փոքր երեխա լինի։ Երեխա չի, ուղղակի սովորավոր, գոնե 4 հոգի կա, որ իր հարցերը լուծում են։ Իսկ ես ինչ անում եմ, պատմություն եք դարձնում։ Դե լավ, դու էլ առիթը մի հարմարեցրու իրավիճակին։ Քեզ համար էլ քիչ փողզիչումների չեն գնացել։ Բայց ինչ գնով, մամ։ Ներիր հրաչուկ։ Լսում եմ Նավասարդյան։ Տիկին Ադամյան, ձեզ հետաքրքրող լուրեր ունեմ։ Ավելի կոնկրետ։ Իմ կարծիքով այդ տղան, Ժանը, որի մասին խնդրել էիք հետաքրքրվեմ, թաթախված է թմրանյութի վաճառքի մեջ։ Ամեն դեպքում այդ տղաների հետ եմ տեսնում վերջին մի քանի օրը։ Իսկ միայն վաճառքի թե… Դե կարող է նաև օգտագործման, այդ արդեն չեմ կարող ասեմ։ Ամեն դեպքում հսկողությունը չենք դադարեցնի, մինչև հստակ հասկանանք, ում համար աշխատում ու երբ վանից այդ գործի մեջ։ Լավ, Նավասարդյան, շնորհակալ եմ, Ագին օգնեց իրենց։ Սիրով, Տիկին Ադամյան, ինչ պետքա դուք պրոբլեմ չունեք։ Ջան, հաց չուտելով հարց չես լուծել։ Չեմ ուզում դա։ Ես զարմանում եմ, ոնց կարելի է գալ master class ու բան չուտել։ Ախր այնքան համով է, լտեսքը նայի, ահոտը։ Այ խելոք, ես եմ քեզ ասել, որ համով է։ Մենք չես են սովորացնում, հետո կուտել։ Տրամադրություն չկա։ Եթե իմանամ հաց չուտելով խնդրի լուծումը կգտնենք, հավատա մի երկու օր հաց չեմ ուտի։ Բացի դա, հաց չուտելը ո՞նա, Ռևոն ջան։ Ուտենք ուղեղները սկսի նորմալ աշխատել, հասկանանք որտեղից սկսենք։ Միչև չուտես չենք գնալու։ Սիլեզում ես է։ Եթե քեզ թվում է ինձ այստեղ պահելով ինչ-որ բանի ես հասնելու, ասեմ, որ չարաչար սխալվում ես։ Այստեղից հետո, եթե ես քեզ տեսնեմ, անգամ բարև չեմ տալու լավ իմացի։ Բայց դու իմ կողքից ոչ մի տեղ էլ չես գնալու, որ մենք բարևի խնդիր ունենանք։ Այդ քեզ միայն թվում է։ Չկասկածես, որ ես այստեղից քաղաք գնալու ելք եմ գտնելու։ Կասկածում եմ։ Իզուր։ Իսկ դու ինչի՞ չես ուզում հասկանաս, որ դու ամուսնացած ես։ Էն էլ քրոջս հետ։ Խորտ քրոջդ հետ։ Էդ արդեն էական չի։ Դու լավ գիտես, որ ես իր հետ ստիպված եմ ապրում։ Այ տենց։ Ամեն ինչ սկսում է ձերքը բռնելուց հետո։ Դե չէ, ամբողջ օրը իրար եք ուտում, սիրտս նեղվում է։ Որ ձեզ խելոք պահեք, փեջի վրա կարտոֆիլ եմ շարել, որ ուտենք։ Ա,
ասում ես, քեզ որտեղից այդքան փող որ եկել ես տանը ապրես? Հրաչուկ, ինչի դու չես ուզում ընդունես, որ բացի քո ընտանիքից ուրիշներն են իրավունք ունեն լավ ապրելու? Այդ կախվածա նրանից, թե մարդիկ այդ լավ ապրելու համար ինչերի վրա պատրաստ կլինեն անցնել։ Բոլորը ձերոնց սպես չեն, որ այս միլիոնները ստեղծել են կեղտոտ ու անազնիվ ճանապարներով։ Այս կյանքում շատ ձևեր կան, շատ փող աշխատելու։ Թե մտածում ես, որ կարող է քո ընտանիքի ողորմությունը ես չընդունեի դառնալու էի ոչ մի բան, սխալվում էի Հրաչուկ։ Պետք չի ընտանիքիս կամ ինձ ինչ-որ բան ապացուցելու համար իրոք քո ձեռքով քեզ կործանես։ Պետք չի թաթախվել թմրանյութի գործի մեջ։ Հա, ոնց ես։ Ավելի լավ չի լինում։ Ապեր տեղս չեմ գտնում։ Քեզ թողել գնացել եմ իմ հարցերով։ Որ պատկերացնում եմ ինչ կարա լինի Էլլայի հետ, խելագարվում եմ ուղղակի, տեղս չեմ գտնում։ Իմ մասին մի մտածի, Նատան հետս է։ Համել բուժքույրերն էլ պիտի տեսնես մեկը մեկից, իդեալական։ Իսկ դու Էլլայի մասին այդքան մի մտածինք, խելացի աղջիկա, իր այդ ոչ մի բան չի պատահի։ Լավ, ես էլ չեմ ուզում սխալ բաներ մտածեմ։ Բայց ամենահավանական ու անհավանական տեղերում նայել եմ, չկան։ Գոնը հետ կներ մի հատ, որ դուրս գա այդ հետքի վրա, այդ էլ չկա։ Չգիտեմ ինչ անեմ, խելագարվում եմ, լավ։ Բայց եթե մինչև Իրիկուն չհայտնվեցին, ուզամ չուզամ, ստիպված պետք է ոստիկանություն դիմեմ։ Իսկ մեքենատ կա։ Դե արեստավորների մոտ է, տվել եմ, որ սարքեն։ Հիմա տղերքից մեքենա եմ վերցրել, կա ունեմ։ Այդ լակոտը չի կարա այդքան թաքնված մնա, ոնց էլ չլինի մի տեղից դուրս կգա մի մտածի։ Հեշտ ես խոսում։ Քեզ որ նայում եմ, նեղվում եմ, լավ։ Անիմաս տրակ գլուխդ կերա։ Ուզում էիր ուտեիր, բայց ոնց տեսնում ես, չստացվեց։ Բարև ձեզ։ Այստեղ մտնողը պետք է ինձ հավատա։ Ոյ մեռնեմ ջանիդ, երթվում եմ, այս պահին քեզնից շատ ոչ մեկի չեմ հավատում։ Լիկոտա։ Հա, Պարթամը։ Հոգյարս, այդ ծովը տանեմ, հոգյարս ծովը։ Մի կողմից շատ խելացիա, մյուս կողմից շատ վտանգավոր, ամեն դեպքում խոցելի է։ Բա երկվորյակա կյանքս, ես ամբողջ կյանքս այդ երկվորյակի ձեռը տարապում եմ, ոնց որ մի անգամից երկու տղամարդու հետ ամուսնացած լինեմ, դրա համար էլ օրվա առաջին կեսը ծիծաղում եմ, երկրորդ կեսը լացում եմ, կամ հակառակը։ Վերջը չգիտեմ, բայց ներկայի համար կարամ ասեմ, որ մի մեծ վտանգ է լինելու, մի մեծ աղետ տղամարդը մահից է փրկվելու։
Քրոնում ես լուրջ ես ասում, ոչ, այդ աղետներն էլ ուրիշ հասցե չգիտեն, ես չեմ հասկանում, գնում են, էլի գալիս կպնում են մեզ. Չնայած, որ ուզում ես իմանաս, Ղևոնդս այսքան ժամանակ ինչքան պատմության մեջ ընկել է, չէ, միշտ ջրի չորա դուրս եկել, հա, դե ինչ անեմ, էդ էլ էդ մարդու տաղանդնա, ամեն մեկը մի տաղանդով է, չէ, օշտված, էդ էլ իրա տաղանդնա, նա ջրից չորա դուրս գալի. Ես հանգիստ եմ, եթե ուզում եք դուք էլ հանգիստ լինել, ձեր տղամարդուն ասեք, որ տարօրինակ մարդկանց հետ շատ չշփվի, վտանգավոր գործարքներ չանի, հանցավոր աշխարհի հետ չտարնի. Դե հատե ցավ տանեմ, էդ լավ ես ասում, բայց նա ինձ լսում է, ես էլ առաջվանը չեմ, ես շատ եմ ընկել, շատ, առաջ որ ինձ տեսնում էր, չէ, մի անգամ զգաստանում էր, մկանցակը բրիլյանտով էր առնում, իսկ հիմա երբ ուզում գնում է, ուր ուզում գնում է, ինչ ուզում անում է. Ես քեզ թեյ կտամ, քնելուց առաջ մեկ շաբաթ տալիս ես խմի, հավատա, որ դառնալու է քո ամուսինը հնազանդ գառնուկ։ Դից թեյ էլ կա, հա, հա, մի քիչ թանկ արժեն, բայց արդյունքը ես երաշխավորում եմ։ Հա, իսկ է թեյը էս փաթեթի մեջ չի մտնում։ Չէ, դա առանձին փաթեթ է։ Ուղղակի ես ոնց որ ասում այս անգամ չի նախատեսել այդ հավելյալ փաթեթը, այդ թող մնա, ես մյուս անգամ այդ թեյով փաթեթից կոգտվեմ, էլի, մի հատ նայի, էլի, նայի, խնդրում եմ, ցավը տանեմ, մի հատ նայի, բա իմ համար ինչ են ասում, ես վերջը, իմ տեղը, այս արևիտը գտնելու եմ, թե չէ։ Քո մասին ասեմ, որ դու շատ ճիշտ օր ես եկել այսօր մոտս, եթե մարդիկ ունեն մեկ հովանավոր մոլորակ, դու ունես երկու հովանավոր մոլորակ, եւ այսօր այդ հովանավոր մոլորակները ճիշտ դիրքում են։ Սենց ասեմ, այսօր ինչ գործ ձեռնարկես, ստացվելու է։ Մի խոսքով, քո համար այսօր շատ ճակատագրական օր է։ Չի, բա որ ես ասում եմ, ես զգում եմ էլի, որ ես յուրահատուկ կին եմ, պարզվում է, դա երկու մոլորակից է, ամեն չի երկուս է, էլի, երկու ամուսին ունեմ, երկու աղջիկ, երկու մոլորակ, վայ։ Նա, սենց բան հազարից մի անգամ ալինում։ Դե բա ասում եմ էլի, ես այդ հազարից մեկն եմ, հիմա ուզում ես ասես, այսօր ինչ ձեռնարկեմ, հաջող է լինելու, հա։ Լավ, դե ցավը տանեմ, դե ես գնամ, հետո ես քեզ կզանգեմ, մենք կպայմանավորվենք, էլի, այդ թեյի փաթեթի համար։ Դեռ չեմ վերջացրել։ Հա, դե դեմ չեմ, ցավը տանեմ, բայց դե մինչև օրվա ավարտնել երկու ժամ է մնացել, էլի, ես գնամ, որ հասցնեմ մի բան կազմակերպեմ, սենց հնարավորությունը, ոնց որ ասում ես, չի կարելի, էլի, բաց թողնել, դե գնացի, մեռնեմ ջանդ, ես քեզ կզանգեմ, կզանգեմ արևս, կյանքս։ Չես կարծում, հոպարայրիկ, դրանք ուր գնացած կլինեմ։ Բայց չգիտեմ, Վանիկ, բայց այսպես որ շարունակվեց, հաստատ ոստիկանություն ապետ զանգել։ Հոպարայրիկ, ոստիկանը մեր տանը, դու ոստիկանություն ես զանգում։ Բայց խնդրում եմ քեզ, Մելսիդային հանգիստ թող, թող այդ աղջիկը հանգիստ խղճով աշխատի։ Լավ, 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 մի անհանգստացի, հոպարայրիկ, ոստիկանության մասին էլ մի մտածի։ Ինչ իմանաս, մենք հիմա ստեղ գլուխ ենք ջարդում, դրանք երևի իրար հետ միասին միտեղ քեֆ ենք քաշում։ Չգիտեմ, եթե աղջիկը մինչև հիմա չի փախել, նշանակում է մեր հիմարը հետն է, ուզում է վախի միջոցով ազդի, պատահեն է, որ ֆերքի ծարուն էր գալիս, երեսին գույն չկար։ Վայ, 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 հազար ասի, հեռու մնա, գործ չունես, գնաց եկավում սիրը հարվեց, այ, վայ, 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 պարայրիկ, այս տանը բոլորը մեզ հակառակ են։
վաղուց սենց կարտոֆիլ չէի ջրել։ Դու որտեղ պիտի ուտեիր է։ Այդ քաղաքում կյանքը անհետաքրքիր է։ Ես մեկ-մեկ զարմանում եմ։ Ո՞նց են գյուղացիները տուն տեղ ծախում գնում այդ քաղաքում ապրում։ Ինձ միլիոն էլ տան, ես քաղաք չեմ գնա։ Ես ո՞նց բարձանամ այդ բարձրահարկ շենքում ու հավի նման թարեմ ըտե։ Բամ չլինի մի հատ արվում դուս գաս մի հատ սառը ջրով լվացվես, սառը օդ շնչես, մի հատ թոքեր այդ մաքրվի, հա։ Եթե ձեզ խելոք պահեք, ավելի լավ բան կգերակրնես։ Դե քաղաքում աշխատանք գտնելը ավելի հեշտ է։ Աղջիկ ջան, մի բան էլ դու ասա։ Ինչ ասեմ, ամեն ինչ ասված է։ Բայց շատ նեղացկոտ ես երևում, հա։ Դե տղա է, հիմա մի բան ասեց, էլի նշանածը տա, ինչի՞ս դեղանում։ Ես նշանած չունեմ։ Պահո, երևում է քո գործերը դժվար է, տղա ջան, դժվար համոզվողներից է։ Ոչինչ, ամեն ինչին էլ ժամանակ է պետք։ Կհարմարվի։ Ինչ ասելա առել եմ, բան չի պակասում ցուցակի։ Ուրեմն, դափնուտերը առել եմ, մոմերը առել եմ, լուցկի առել եմ, խումկը առել եմ, ես ինչ, ածուխը առել եմ, ահա, փիղը, փիղը լուսայից վերցրի, ես սրան կյանքում փող չեմ տա, մոմակալը առել եմ, ահա, խնկամանը առել եմ, ես ինչ սիրուն այս խնկամանը, ես հետո էլ կօգտագործեմ, բմբուլը առել եմ, ահա, ես էլ լոտոները, գնացինք, Անժելա, զինվիր համբերությամբ եւ հավատով։ Այս գործը հանգիստ է սիրում։ Առաջինը բմբուլը։ Չի ոնց ասեց, ուրեմն աչից ձախ, ձախից աչ, մի հատ էլ աչից ձախ։ Լնայի։ Լավ, մի հատ հանգստացի, հավաքի քեզ, հասկացանք։ Առաջինը ոնց են ասում, առաջինը միշտ էլ կուտ է գնում։ Երկրորդը։ Սիս բիզի բաները, բա մեր ժամանակ մոմս են, չէ, մոմն էլ են փչացրել այ մարդը, սիս ինչ մարդիկ են, սիրու երկար սպիտակ մոմերից չկա։ Դե վարի մարդավարի վարի, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, գնա, դու էլ չես աշխատում։ Սվորն է չէ, նա ինձ ասեց, է ասեց, այս օրը դա մոգական օր է, այս օր կստացվի, աղջի բա ուրա որ կստացվի, խապում են է, խապում են։ Ոնց եմ սիրում ես ես ոտը, իմ ասական վետա թե ածու։
մսից ա կտրած, է, մսից։ Կարող ես կողմով ա ճիշտ։ Լավ էլի, լավ որ ծուխը վերցնի։ Դե լավ դես թարս կողմն է։ Deha. Երկու հատ մնաց, երկու հատ մնաց. Պաչ ես, ամյատ էլ կա, երեկ հատ մնաց, ադելավ, դե աստված երողթություն ասիրում, ոնց է լինիս, երեկից մեկը կշահի. Արի, արի, տեսնեմ, դու ինչ ես անում, հը։ Ոնց ասեց, ասեց սիրի, հա, ահա, շոյի, շոյում եմ, շոյում եմ, տեսնենք էլի, տեսնենք լուսոյի տված փիղը խերով, հա, մրնեմ ճանի, ծով տանեմ, խնդրում եմ էլի, խնդրում եմ կեզ, ապրես լուսո ջան, գոհենք շնորհակալ ենք։ Չապես կվայել եմ ես ես շքեղությունը։ Չէ անընդհատ ես տանը մարդ կա, մեկը գնում է մյուսնագալիս, մեկը գնում է մյուսնագալիս, չեն թողում մարդ վայելի, դասը գործարար մարդիկ եք էլի, գնացեք ձեր գործերով զբաղվեք, ինչ եք եկել նստել շնչիս։ Ահ, մեկի չկցրվեմ, կհանգստանամ։ Ոնց ես։ Այ, ոնց պետք ա լինեմ, զարմացած եմ ու ապշած, զարմանում եմ ինքս ինձ վրա, թե ես ոնց եմ կարողանում դիմանալ ես ամեն ինչին։ Գիտես, ինձ թվում ա, դու միակ մարդն ես, ով ինձ կհասկանա, դե կարծում եմ սիրել ես, հասկանում ես իմ ապրումները, այ որ բալիկի սպասեիր,
ավելի լավ կհասկանայիր։ Հա, բայց ինչ ասացի։ Ինչ ասացի, որ սենց գնաց։ Լուրջ եմ ասում, այս տանը նմուշի համար մի նորմալ ադեկվատ մարդ չկա։ Ախ, լավ, ախ, սիչ լավ։ Ավա ուրը տարել է տանը սունը է լայն։ Անժել, Անժել, ուրի աստված, մենակ չոս ես մերել է, Անժել, Անժել, Վոխեցա այկնիկ ես ասի մերել ես։ Չի երազ ես, մերել ես, իմ կյանքը նոր ասկսում, այդ տղայի չի մեր։ Ուրա։ Ինչը։ Այդ ուրա։ Ինչը։ Ինչ ես մանգալի։ Լավ հեջ, կու գործը չի։ Այսօր իմ կյանքում շորնդալի ծորա և այդ կապակցությամբ ես հիմա կոմազերումյատ լավ լվանում եմ վեն եմ։ Անժել ուշոտ գնացել է հետ ես եկը լրիվ խարնել ես իմ գլխին մասկա։ Այդղը դու մաս չունես, մազը ինչա որ չունես, դա ինչ Դե իմա տենց հաստացվե, իմ կյանքներ սենց հատասավորվե։ Դե լավ պա, մի բողոքի բախտից, չի կարելի, ուրեմն վաղը մենք իրար հետ կգնանք, ես քո մազերը փոխպատվաստում կանեմ, սիրուն շորերդ կհակնես, իրար հետ գնալու ենք տեղ։ Դու հետ կան փող ունես, որ տանես իմ մազերը կրակես։ Այդղա, փողը ինչա, որ ես չունենամ, փողը ձեղքի կեղտա, այսօր չունես, վաղը կունենաս, ճիշտ են ասում, էլի դու պիտի հավատաս, ամբողջ հոգով սրտով հավատաս, որ քեզ տրվի, հիմա դու ինձ հետ հավասար պիտի հավատաս, որ քեզ էլ տրվի, հասկացար։ Չէ, չեմ ասի, հելը որ շահումիս մասին ոչ մեկին չեմ ասի, թող կաղտնիք մնա էլի, վյոստվոր ջոնիս ինչ կան գոհ եմ, ինչ կան շնորակալ եմ քեզնիս, թե Սանժել, ինչ ես ընգել, թապնուտեր է, պիղ, աղոտի էլի, աղոտի 60,000-ը շահի։ Հան, ինչի մտքերով ընկար։ Այդղա ես չեմ հասկանում, իրավունք չունեմ երկու վարկյան ինքնուրույն խորհելու։ Գլամ ինչ պիտի իմանաս, չէ։ Բա ոնց։ Չի երազես։ Այդղա դե լավ դեկանի տրամադրությունոս լավա, այսօր կոֆեն ես եմ դնում, բրավո։ Այմի, Այմի լաչ կենը պած, Այմի լսում ես ինձ։